Ամենաերիտասարդը համարում էին 70-75 տարեկանի։ Սա Դեմիրճյանը 42 տարեկանում դարձավ։ Սա արդեն երևույթ էր։ Սա արդեն երևույթ էր։ Դա թարմացման ինչ որ հույսեր էր ներշնչում։ Եվ արդարացրեց իրեն։ Դա արդարացրեց Հայաստան, ասեմ, մենք հպարտանում ենք նաև նրանով, որ ի տարբերություն, ասենք, Ալիևի կամ Շվարնաձեի, որոնք մեր հարևան հանրապետությունների ղեկավարներն էին, որոնց միակ մեթոդը, ասենք, Կոմկուսի համագումարներում Բրեժնևին քծնելն էր։ Ասենք, նրանց ելույթներում այդ համագումարներում 20-ից պակաս անգամ Բրեժնևի անունը չէին տալիս։ Դեմիրճյանը մեկ անգամ էր նրան անունը տալիս, այն էլ երբ որ բարձրանում էր ամբիոն, պետք էր ստիպած էր դիմել նախագահով էր։ Եվ վերջ մենք դա շատ լավ զգում էր մեր ժողովուրդն էլ, որ Դեմիրճյանը անկախ քաղաքականություն էր վարում։ Եվ երբեք տուրք չէր տալիս այդ քծնանքին, սիրաշահումներին եւ այլն եւ այլն։ Դա արդեն լուրջ հանգամանք էր, լուրջ հանգամանք էր։ Ես ուզում եմ մի բան էլ գնահատել։ Իհարկե Դեմիրճյանի կատմամբ հետո վերաբերմունքը փոխվեց Ղարաբաղյան շարժման ժամանակ եւ այլն եւ այլն, բայց դա անարդարացի փոփոխություն էր, որովհետեւ այդ ժամանակ էլ Դեմիրճյան շատ մեծ գործ արեց։ Դեմիրճյանին ինչու հեռացրեց աշխատանքից Գորբաչովը։ Ինչու 88 թվականի մայիսին նրան հեռացրեց իր պաշտոնից, որովհետև նախ ասացի Գորբաչովն այդ կոմսոմոլի գծի կոմունիստեր, նրանք անհամատեղելի էին իրար հետ, անհամատեղելի, սա մեկ անձնական խնդիր կար։ Եվ երկրորդ, Դեմիրճյանից պահանջում էին ճնշել Ղարաբաղյան շարժումը, այն 6-որ տևած, փետրվարի 20-ից մինչև 26-ը տևած այդ հսկայական ցույցերը, որոնց միլիոնավոր մարդիկ էին մասնակցում, սա չափազանցություն չէ, դուք այն ժամանակ էլի ծնված չէիք երևի։ Հա, ես վերջացնեմ։ Ուրեմն այդ ժամանակ նրանից մի բան էին պահանջում, որ պետք է ճնշես բռնի ուժով, պետք է ճնշել այդ բաները, ձերբակալել, այո, բոլոր ղեկավարներին, այդպիսի խնդիր էր դրված։ Դուք չեք պատկերացնի Պոլիտբյուրոյից, ԿԳԲ-ից, ԽՍՀՄ դատախազությունից դեսանտներ էին իջնում ամեն օր Երևան, եւ նրանից պահանջում էին կամ ձերբակալել, այդպես բռնությունների միջոցով ծրել, կամ էլ պարզապես գնդակահարել ժողովրդին։ Նա չարեց այդ բանը։ Չարեց, դրա համար էլ նրան հեռացրին գործից։ Ժողովուրդը մի քիչ սխալ հասկացավ, ճիշտ չգնահատեց, բայց հետո, երբ որ նա վերադարձավ քաղաքականություն, ժողովուրդը նորից վերագտավ իր վստահությունը Դեմիրճյանի կատմամբ։ Բավարար է այսքանը։ Ինչպես եք գնում։ Քարոժարշավը։ Մենք անում ենք ամեն ինչ։ Կոնգրեսը իր կողմից անում է ամեն ինչ այս իշխանություններից, այս գող, ավազակ, սրիկա, մարդասպան իշխանություններից ազատվելու համար։ Եվ մենք պատրաստ ենք համագործակցել ցանկացած ուժի հետ, որոնք կնպաստեն այս գործին։ Դրանով է բացատրվում մեր մասնակցությունը ընտրությունների վերահսկման միասնական շտաբին, որ ես, այո, համոզված եմ, անկեղծ աշխատանքի դեպքում հնարավորություն ունի վերջապես բռնելու չարագործի ձեռքը և թույլ չտալու այն ընտրակերտիկները, որ մինչ հիմա թույլ են տվել։ Միայն մի բան է պահանջվում, ձեռքները, ինչպես ասում են, քշտել, լծվել այս գործին, և Սերժ Սարգսյանը մայիսի 7-ին այլևս Հայաստանի Հանրապետության նախագահ չի լինի։ Ձեզ էլ, դուք էլ մեզ շնորհավոր եք, որ մենք ձեզ այդ չարիքից ազատեցինք։ Շնորհակալություն։ Բայց ինձ շատ բան է պարտադրում ապրել, բացի իմ ընտանիքից, երեխաներից, թոռներից,
ինչ օգնում է գոյա տվել ապրել նաև ժողովրդի ուշադրությունը։ Ես չեմ կարող դա ոչ մորանալ, ոչ ուրանալ։ Ամեն ուրեք ես 13 տարվա ընթացքում ես զգացել եմ այդ ուշադրությունը։ Տիկին Դեմիրճյան, ինչ եք կարծում, դա պարտադրում է ապրել։ Որն էր այն համաժողովրդական սիրո, որն էր այն համաժողովրդական սիրո պատճառը, որ պարոն Դեմիրճյան այդպես սիրում է, ի՞նչն է դրա պատճառը։ Առաջին հայացքից շատ պարզ է, բայց խորքերը եթե նայես շատ վառ դարձել։ Երևի թե նման հարաբերություններ քաղաքական գործչի և ժողովրդի միջև պատմության մեջ չեն եղել։ Դուք պարոն Դեմիրճյանի հետ անձնապես ծանոթ եք, ճանաչում եք։ Աշխատել ենք միասին, 8 տարի միասին ենք աշխատել։ Ես եղել եմ Երևան միջակայան ենթակայության։ Եվ այ ինչպիսին է Կարեն Դեմիրճյանը տպավորվել ձեր հիշողություններում։ Մեծ, որպես մեծ մարդ, մեծ անձնավորություն, մեծ քաղաքագետ, հերատես, ամեն ինչը ճիշտ հասկացող։ Նրա տեղը հիմա զգացվում է և ինչով է զգացվում։ Նրա բացակայությունը։ Նման մարդ չեմ տեսնում շրջապատում։ Ես շատ պետք էր ինքը ժողովրդին։ Եթե նա հիմա լիներ կենթանի, ինչ կփոխվեր մեր կյանքում։ Բարդ հարց եք տալիս, շատ բարդ։ Կարող եմ ասել, բայց չեմ ուզում ասել։ Խնդրում եմ, ասեք, եթե կարելի է։ Շնորհակալություն։ Որ խնդրեմ, կարող եք ասել, այ ինչ կփոխվեր մեր կյանքում, եթե նա այս պահին մեր կողքին լիներ։ Չեմ ուզում ասել։ Խնդրում եմ։ Շատ բան կփոխվեր, ամենից կարևորը կլներ արդարություն, ամենակարևոր հարց։ Իսկ արդարության ներկայության բնորոշվում ամեն ինչը։ Հետ կամ բան։ Եվ դուք ամեն տարի եք գալիս նրա ծննդյան օրը այստեղ։ Ոչ, այսօր 80-ամյակն էր դրա համարը մեկը։ 75-ին մեկ է վերջին անգամ, այսօր 80-ամյակ։ Իսկ ինչով է պայմանավորված, որ այդպես կլոր դատաներին եք գալիս։ Ինչու՞։ Ինչով է պայմանավորված, որ կլոր տարեդարձներին եք գալիս, հոբելյաններին։ Ուղղակի ուզում եմ հոգիս հետևացնել այդ պայմանը։ Եվ որ խնդրեմ, ձեր անուն ազգանունն էլ կարող եք ասել։ Իհարկե, Հովսեփ Կիրակոսյան։ Որտեղ էիք միասին աշխատել։ Հայ էլեկտրոմեքենա։ Որ տարիներին ասեք։ Շինարարության։ Չէ, թվականները կարող եք ասել։ Հա, իրա հետ որ աշխատել եմ 91-98։ Դուք ինչ էիք աշխատում, իսկ ինքը ինչ էր իբրե մասնակից։ Ինքը գլխավոր տնօրենն էր, ես էլ բաժնի պետ էի, օքսիպետ։ Շինարարության բաժնի պետ։ Իսկ ինչ հետաքրքիր դրվակ կհիշեք այդ տարիներից։ Ինչ։ Ինչ հետաքրքիր դրվակ, դեպք կհիշեք այդ տարիներից իր հետ կապված։ Իր հետ կապված նա էր, որ այդ ազնվորությունը ոտքը դրեց գործարան, իրեն ներկայության դեպքում գործարանից մի հատ մաս չպակասեց, պարիսպերով պինդ փակեց, որպեսզի ոչ մի գողություն չլինի։ Ու ինքը անձամբ ոչինչ չէր վաճառում մասնավորներին։
Այդ էր կարևորը։ Այսինքն արդար էր աշխատանքը։ Արդար էր աշխատանքը։ Միայն եւ միայն։ Միայն արդարություն էր, ուրիշ ոչինչ։ Իսկ նրան այդ դեպքում չէին ճնշում վերևներից կամ ստիպեին, որ լիներ այնպիսին, ինչպիսի մյուսներն էին վարվում։ Չէ, ես այն կարծիքին եմ, որ նրան ոչ մեկ չէր խանգարում ու ինչ որ պարտադրանք չկար նրա նկատմամբ։ Ինքը ճիշտ էր գնահատում ամեն ինչ։ Եվ ճիշտ հարաբերությունների մեջ էր բոլորի հետ։ Իսկ տվյալ ժամանակվա իշխանությունը իրան ճանաչելով հանդերձ կամանչեին իրանից որևիցե բան պահանջելու։ Խոսքը պահանջը ինչ որ աշխատանքային պահանջների մասին։ Կարեն Դեմիրճյանի այսօրվա 80-ամյա այս Փոբելյանի հետ կապված ձեզնից այսպես մի գնահատական կարծիք իմանալ, ըստ ձեզ կգա այն ժամանակը, երբ ի վերջո կբացահայտվի հոկտեմբերի 27-ը եւ արդյոք այս ընտրությունների արդյունքը, այս ընտրությունները կնպաստեն դրան կամ կտանեն դրան։ Չէ, որ պետքա բացահայտվի, այսինքն բացահայտմանը մնացել ընդամենը ձևակերպումը։ Ընդամենը ձևակերպումն եմ մնացել։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր հարցին, որ ես պետք է գնահատական տամ, ես շատ եւ երևի թե չկա բացի ընտանիքի անդամներից մի մարդ, որ կարող է Կարեն Սերոպիչին գնահատական տա, չի ծնվել այդ մարդը։ Բայց ի՞նչ երկրորդ ձեր հարցը շատ հետաքրքիր է, որ այս ընտրությունների հետ կապը ունի բացահայտումը, թե ոչ։ Միայն այդ դեպքում, միայն այդ դեպքում, միայն իշխանությունը փոխվելուց հետո հնարավոր կլինի արդեն ձևակերպումները տալ, որտեղ քրեական գործում եւ դատաքննության ընթացքում այնքան նյութեր կան, որով արդեն կարելի է որպես ելակետային վերցնել եւ շատ արագ տանել բացահայտման։ Եվ կասեք, ո՞րն է այդ ձևակերպումը։ Դե բազմ ապացույցներ են, որոնք քրեական գործում կան, ապացույցներ։ Պետք չի մեծ բաներից խոսել, պետք է քրեական գործի տվյալներով, այսինքն այն փաստական հանգամանքները, որոնք տեղի են ունեցել, որոնք մենք կարողացել ենք ֆիքսել քրեական գործում դատավարության ընթացքում, դրանք արդեն հիմք են տալիս, որ պետք է առաջ գնայինք եւ դատավարությունը շուտապույտ փակելը, հենց դրան է հետ էր պատճառը, որ արդեն բոլորն էլ հասկացան, որ մենք ինչ-որ մի ուղի ենք գնում ենք եւ սկսվեց արդեն դատախարության քայլերը շուտապույտ ավարտել, թե իբր անջատված մասով դու կարող ես շարունակել ձեր գործողությունները։ Անջատված մասով էլ միանգամից 3 գործողություն արվեց, դրանից հետո տեղ էլ տեսան, որ վտանգ է ու սկսվեց արդեն ավարտը գուբանի անջատված մասի գործի։ Համբես որ հարցը, եթե ամբողջացնեմ եւ կարճ պատասխանեմ, միանշանակ ընտրությունների կամ չգիտեմ ինչ որ երբ կգա այդ օրը իշխանապողությունից հետո հնարավոր կլինի բացահայտել այս բանությունը, բայց որ կբացահայտվի դա միանշան է։ Այսինքն այն ժամանակ արդեն իսկ հայտնի էին մեղավորները եւ հրաπαրակվեցին։ Մեղավորները ոչ, այն ժամանակ արդեն հայտնի էին այն քայլերը, որ պետքա անենք եւ հասնենք արդեն մեղավորներին։ Պետք է դենց ապագորգոր բարերով կամ խոհանոցային խոսակցությունով ասել սա է։ Ոչ, մենք գալիս էինք օղակներով։ Այս տականքները կային, տականքներից հետո գալիս էր մյուս օղակը, դրանից հետո գալու էր մյուս օղակը։ Ես կոնկրետ, եթե իշխանապողություն լինի ընտրությունների արդյունքում, դες կհաջողվի բոլոր օղակները համալրել։ Այո, բոլոր նյութերներ պահված են, բոլոր բաները հիշում են, բացի այդ էլ կան եւ կոնսպետները եւ քրեական գործը եւ զայնագրությունները, ամեն ինչը պահպանված է։ Եթե դες հետաքրքիր է, կարող եմ մի օր բերեմ ցույց տամ, որ ամեն ինչը պահպանված է։ Շատ բարի։ Ու իրոք պահպանված է, էլի։ Մենք եմ ասում, որ 100% եւ կոնսպետները եւ բանը առանձին դրված է։ Դե մարդ է, 12 տարի անցել է, կարող է պատահի, ասենք, մոռանաս, էլի, մի ինչ-որ բան է, դրա համար ֆիքսված է, որ հանգարց հիշողությունից դուրս չգա։ Ես էլ որ չլնեմ, էլի մարդիկ կան, էլի որ այդ կարող է շարունակել այդ գործը։ Ես էլ որ չլնեմ, մարդիկ կան։ Այնպես որ մի բան է մնում իշխանապողությամբ։ Հա, այդքան բան։ Ամենահասարակ բանն է մնում։ Ամենահասարակ բանն է մնում, էլ իշխանապողությունը։
Այո, ով որ դա։ Ես դասկացում եմ